Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան, ձեր անմոռանալի հանգիստը Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ, բացօթյա եւ փակ լողավազաններ, ջեկուզի, հանքային տաք բուժիչ ջուր, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան եւ խոհանոց։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Երբ պարզվեց, որ հիվանդը փող չի վճարելու, անոթային վիրաբույժը միանգամից դարձավ մուննաթային վիրաբույժ։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հյուր, որովհետև շատ հետաքրքիր թեմաների մասին ենք խոսելու, եւ ինչն եմ ուզում անպայման նշել, որ այսօր ոչ թե մեր հյուրն է վերջում անակնկալ պատրաստել, այլ մենք ենք փոքրիկ անակնկալ պատրաստել մեր հյուրի համար, այնպես որ ինչ եք անում դուք այս պայն դիտում եք Armenian Evening, ինչ ենք անում մենք ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պայն սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որ օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, օգնում եւ վերադարձնում է լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք խնդիր, ցանկանում եք ձերբազատվել, ապա պետք չէ հապաղել, պետք է անպայման դիմել 911 Detox Center։ Մասնագետները հավաստիացնում եմ ձեզ կօգնեն։ Հեռախոսահամարն է 409 900911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը։ Այս հրաշալի վայրում կարող եք լիարժեք լավ ժամանակ անցկացնել, որովհետև ուշադրություն այստեղ կա տաք ջուր, այսպես լողավազաններ, տաք հանքային ջրով։ Արդեն կարծում եմ ամեն ինչ ասված է։ Դրա համար եթե ուզում եք լիարժեք լավ ժամանակ անցկացնել, զանգարում եք, տեղ եք իհարկե ամրագրում եւ հիանալի լավ ժամանակ եք անցկացնում, բնությունը շատ հրաշալի է, տեղը շատ հրաշալի։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներին եւ շատ արագ ընթերցեմ այսօրվա նորությունները եւ այնուհետեւ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Անգլիական Manchester City կատալոնացի գլխավոր մարզիչ Խոսեփ Գվարդիոլան ցանկանում է իր թիմում տեսնել Իսպանիայի չեմպիոն Բարսելոնայի դարպասապահ Մարկ տեր Շտեգենին։ Այժմ բանակցություններ են ընթանում Մարկի եւ իր տեր Շտեգենի հետ։ Շվեյցարացի մի տղամարդ որոշել է ռեկորդ սահմանել եւ լողազգեստով 2 ժամ անցկացնել ձյան տակ։ Արդյունքում Գինեսի համաշխարհային ռեկորդ եւ ժառանգություն թողնելու ոչ մի հնարավորություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք ընդամենը մի քանի վայրկյանից սիրով կվերադառնանք եւ կներկայացնեմ մեր հյուրին։ Եվ այսպես այսօր Armenian Evening հաղորդաշարի հյուրն է հումորիստ, սցենարիստ, ռեժիսոր, ստեղծագործող մարդ եւ իմ շատ լավ ընկեր Վահագը Գրիգորյան։ Վահագ ջան, բարի երեկո, հեռուստադիտողներ, ողջույն։ Ողջույն Վահագ ջան։ Միացյալ Նահանգներում Այո, վերջապես հանդիպեցինք այս երկար տարիներ անց։ Շնորհակալ եմ Վահագ ջան հրավերքս չմերժելու համար եւ կարծում եմ այսօր շատ խոսելու բան իհարկե կունենանք։ Դե մենք իրար հետ ընկերներ ենք շատ շուտվանից, կավենից սկսած, բայց մինչ կավեն անդրադառնալը, հա, կավենը սիրելի հեռուստադիտողներ, ասենք դա Ուհան է։
ուրախների Ուհան, հնարամիտ նույն կավեն։ նույն կավենն է, ուղղակի հայր են, ուրախների հնարամիտների ակում։ Վագ ջան, Կար ժամանակ երբ ուրախ էին։ Եկ ուրախ են, հնարամիտ էինք, կար ակում կար այդ ժամանակ։ Հիմա էլ չկա։ Դա այդ ժամանակներն էր։ Լավ, արի մի քիչ սկսենք միջ այդ ամենը, իհարկե միջ կավենը գնանք մի քիչ մանկությունից, այսպես դերասանություն, մանկուց ով է մանկությունը սիրել ես դերասանություն անել, հա, թե Չէ, երևի չի եղել, չէ, տենց մանկության մեջ վառ, տենց դերասանական ինչ-որ տաղանդ չի եղել, ավելի շատ նկարչություն եմ սիրել, նկարչական ես հիշում եմ դպրոցում շարադրություն տվեց գրականության դասատուն, շարադրությունը չկարողացա գրել, այդ շարադրությունը նկարեցի, ինչի մասին պետք է գրեի, բայց շատ կրեատիվ բան է, ինձ կամաց բայց գնահատեց ու նորմալ գնահատեց, հետո տենց շուղամուկ էր բարձրացել, բայց նկարեք գնահատում են մարդիկ շարադրություն էին գրում, այդ եմ հիշում, եկել երաշտական դպրոց դեպի պարտադիր երաշտականը յուրաքանչյուր հայի ընտանիքում դաշնամուր պետքա լիներ, վրան մոմակալերը պետքա դրած լինեին, կարողա չնվագեիր, բայց որ տուն էիր մտնում բանալները ուր պետք է գցեիր դաշնամուրի վրա եւ վերջի վերջո պասպորտն ուրա մտնայեկո դաշնամուրի վրա է, գարաժի բանալների կողմ Գոնե տենց դաշնամուր եմ հիշում ու էլի տենց էլի Այսինքն դու ավարտեցիր դաշնամուր, էլի ավարտեցիր։ Ոչ, չավարտեցի ուղղակի կար դաշնամուր, բայց չնվագեցի։ Հա, այդ դե մանկության տենց դաշնամուրի հետ ով գնացել է գիտի, էլի այնտեղ այն կոմպլեքսավորված մանկությունն է, էլի որ նվագելուց պետքա հաշվես, չէ՞, раз и 2 и, չէ՞, տենց բան։ Ես դրանից կոմպլեքսավորվում էի։ Մեր տունը կռիվ էր։ Չէ, ես օրինակ գնացել եմ, ես քեզ ասեմ, ես 7 տարի ավարտել եմ երաշտական դպրոցը դաշնամուր։ Ես դիպլոմ ունեմ մինչև հիմա, որ ես պես դիպլոմ մինչև այո պահպանված ունեմ, որ ես 7 տարի։ Դե ասա դաշնամուրով ինչպեսին է, ինչպեսի գործիք է։ Դե հուշում եմ, հուշում եմ։ Ես ինչն եմ հիշում, այդ դա լավ հիշում եմ, որովհետև երաշտական դպրոց գնում էի, իսկ ուսուցչուհին, այդ մեր ուսուցչուհին ինքը մեր դիմացի շենքում էր ապրում։ Եվ ես տանն էի գնում իր մոտ պարապում, եւ ես գնում պարապում էի գամաներն էի նվագում, դորեմ, այսպես գամաներ նվագում էի, ինքը քնում էր կողքս, որտեղ երևի հոգնում էր իմ նվագելուց։ Ինչ որ շատ հետաքրքիր ֆիլմի սցենար ես, արդեն սկիզբը տալիս ես, սինոպսիսը, ես գնային։ Խոսեցինք այո ֆիլմից այլ ասել։ Դու մասնագիտությամբ ռեժիսոր։ Մասնագիտությամբ ռեժիսոր չի կարելի ասել, որ ես ռեժիսոր եմ։ Դե մասնագիտությամբ ես կինի հայ ֆիլմ կինոդերասանի ստուդիան եմ սովորել, ավարտել, դեռ այս ժամանակ տենց ֆիլմեր, որ նկարվում ենք մեզ որպես ուսանող, տանում ենք եւ տանում էին որպես տենց փորձի բերումով եւ անգամ մի անգամ էլ մի հատ ֆիլմում տենց մասսայական տեսարանում եմ խաղացել Վիգեն Չալդրանյանի ֆիլմներ Լռության սիմֆոնիայի մեջ։ Դե կաս այդ կամ հաց գողացող հոմլեսը հոգեբուժարանի հայաթում հավաքված բայց այդ process-ները տենց զուտ տեսնել տենց շատ հեռու երազանք ու բաներ Այդ տենց կյանքի վերումով եկավ հասավ տենց մի պահ, երբ որ մեզ 32 production-ին եկավ պատվեր բանակի 20-ամյակին նվիրված պետքա ֆիլմ նկարեինք։ Ավելի ճիշտ առաջարկը Ես եմ ֆիլմի մասին է, չէ՞ խոսքը գնում։ Այո, խոսքը ես եմ ֆիլմի մասին է։ Որ ասում գլխներիցս մեծ գործ բռնեցինք, հիմա ասեցինք, առաջարկեցինք, դուրները եկավ, բան, հիմա դրա տակից էլ պետքա դու զանդես, շատ ժամանակ այդ պահին շատ լցված ես լինում, տենց չես վախենում, էլի։ Ինչքան մեծանում խելք ես հավաքում են, որ սկսում ես վախենալ։ Այս ժամանակ այդքան խելք չունեի։ Դա ինչ երիտասարդ ես ավելի, ես քեզ հետ համամիտ եմ, այո։ Ու բախտի բերմամ թե պատահ ռեժիսորը ուրիշ մարդ պետքա լիներ։ Մի գիշերվա մեջ մերժեց այդ մարդը մեզ, այն որ հայավարի տարբերակով։ Որ ես չկամ։ Իսկ առավոտյան արդեն առաջի նկարահանման օրը պատրաստի պետքա նկարեք ու այսօր ասում եմ պատրաստը, նախապատրաստական բոլոր աշխատանքները գնացել, դերասանական կազմ, տեղը, վայրը, ամեն ինչ, դե գիտես ինչքան, ասում եմ կինոն տեսախցիկի ետևում է, ոչ թե դիմացը։ Այդ օրը տենց եղավ այդ անախորժությունը, ինքը հայավարի քաշեց։ Ու լույսը բացվեց
Ես ու դու լացածով Ֆելինի։ Ես չեմ իմացել։ Ես տենց գնում եմ հրապարակ նկարահանման ու դե լուրջ պատասխանատվություն պետ պատվեր ֆիլմը։ Այսինքն մի րոպե դու գնում էիր որպես սցենարիստ, գնում էիր մասնակցել որպես սցենարիստ ֆիլմի։ Ես եմ ֆիլմի սցենարիստ, տվյալ պարագայում գնում էիր որպես սցենարիստ մասնակցել նկարահանումների եւ ստացվեց որ դառա ռեժիսոր։ Ստացվեց, քնեցինք, արթնացանք, դարձա ռեժիսոր։ Շնորհակալություն եմ իհարկե ուզում հայտնեմ, որ Ռուբեն Գասպարյանին, բեմադրող օպերատորին, միակ մարդը, որը ֆիլմի հետ կապ ուներ, Ռուբ ջան։ Ռուբոն ին որ ին դասատուն համ սովորացնել, համ միասին աշխատել, sense ավարտում էի ամեն օր ինչ-որ մի։ Բայց ես ասեմ, որ ինքը շատ հաջողված ֆիլմ էր, հետո ստացվեց ասեմ։ Շնորհակալություն, հա, այդտեղ Արմեն, գիտես ինչ, որ անմոռաց ամեն ինչ դրվել է, անմոռաց, որ 24 նկարահանման օրվա ընթացքում է դա արվել, ժամանակները սուղ, էլ չեմ ասում կողքից ինչքան ազդեցություններ կար, դե պատկերացնում ես մենք եղնելով կոմեդիայի մեջ, մեզ պետ պատվեր, ամբողջ լրատվամիջոցները, ոբշեմ ջրիկներին պետ պատվեր են տվեց, ցինիկներին, ահա որտեղ են գնում փողերը, կոռուպցիա, տա։ Այս ամեն ինչը համբերտում էինք, կարդում էինք, համ էլ ֆիլմ էինք նկարում մեր բանակի մասին։ Այնքան լավ էր ֆիլմը, որ այդ գրողները պարզապես չկարողացան գային նայեն, եկան նայեցին, նեղված դուրս եկան, որ արդեն չգրին են, ոչինչ չեն կարող գրել։ Այդտենց այդ ֆիլմը մնաց իմ կյանքի լավ հիշողությունով, այնտեղ ողջ դերասանական կազմը բոլորը դեբյուտանտներ։ Ահա։ Շատ քիչ մարդիկ են, ովքեր որ ֆիլմի հետ կապ ունեն։ Միակ պրոֆեսիոնալ մարդը, որ խաղացել էր էլի որպես ուսուցիչ էր մեզ համար, մեր շատ սիրելի ժողովրդական արտիստ ԽՍՀՄ, նույնիսկ արտիստ Սոս Սարգսյանն էր, Վարպետի վերջի ֆիլմն էր, դա։ Վարպետի վերջի ֆիլմը, այո, Սոս Սարգսյանի վերջի ֆիլմ ու մենք հանդիպեցինք նկարահանման հրապարակում։ Ես չեմ կարող մոռանալ, ովքեր չեն նայել, կարող են նայել, տեսնել։ Այո, ես այն ֆիլմը, այո, իրոք շատ հաջողված ֆիլմ է, շատ հրաշալի ֆիլմ էր, բայց ես ճիշտն ասած ինձ համար սա նորություն էր, ես չէի իմանում այդ ռեժիսորը վերջի պայն, բայց ախր դա մի քիչ, չգիտեմ, գիտես ինչա, որոշակի առումով հա ստեղծագործող մարդիկ անկախատեսել են, ես համամիտ եմ, որտեվ հա իրանք մենք տենց ինչու բայց նման պարագայում ֆիլմ նկարելով, բայց լավ պատճառը ի՞նչն էր, որ հրաժարվեց։ Դե ինչ որ ինքը ուներ ինչ որ մի հատ ուրիշ ֆիլմ, այդ ֆիլմի ասած եղել է պետքա գնար կամ մի խոսքով, չգիտեմ, տենց։ Շատ լավ, Վահագն ջան, մենք իհարկե խոսեցիր 32 ակումբին որպես պատվեր, հիմա արի մի քիչ խոսենք իհարկե այդ նախագծի մասին 32 ակումբի, որը դե իհարկե շատ հաջողված պրոյեկտ էր, որը դե մինչ օրս հիշվել է։ Եվ իհարկե 32 ակումբի համարյա թե պրակտիկապես բոլոր ծրվավ, դե նորմալ է, պետք է ծրվեր, որովհետև ես չեմ տեսել դեռ մի ընկերություն, որտեղ սկսում են արդեն փող աշխատել ու մինչև վերջ կարողանում են գոյատևել, դա չի լինում։ Ստեղծագործող մարդը ինչ պետք է սոված մնա։ Այո, ես կարծում եմ դե ձեր մոտ էլ է եղել այդ պատճառը, բայց համդեպս դե հա Դե չէ, մեծանում ես։ Մեծանում ես։ Չէ, բայց ամենայն դեպս արի լինենք անկեղծ, բոլոր տղաները, պրակտիկապես բոլոր տղաները շատ տաղանդավոր եւ այսօր գտել են իրար, որովհետեւ ամեն մեկը համարյա թե իր ասպարեզում ունի եւ բոլորը շատ ճանաչված, սիրված են։ Բայց 32-ը առհասարակ, հա, այսինքն դու սովորում ես այդ ժամանակ եւ ինքը գաղափարը հենց կոմեդին տեսնելով եղավ, թե միանշանակ։ Հա, անշանակ դա գաղտնիք չէ։ Ասում մենք մոտ հայերեն չլինի, հայկական չանենք։ Դա ֆորմատ է, դե ինչ։ Այդպես էլ չի, որ միայն Ռուսաստանում էր, ծնվել է երևի թե այստեղ։ Այո, Ամերիկայում, դե բնականաբար Ռուսաստանում էլ Ամերիկայից է եկել։ Եթե խորանում ես, այդ ժանրը ստենդափի հիմքի վրա է, չէ՞, ակումբային հումոր, մեծամասամբ ստենդափ, իմպրովիզացիա, նոր այդ արդեն հերոստատեսության համար ինքը հղկվում է, դառնում է արդեն։ Դե մենք հիշում ես, մենք մի քիչ հին մարդ ենք, դե ես էլ մի քիչ հին սիրող եմ, իմ համար ավելի հին ստենդափ կար սովետական ժամանակ, դա Վակրուկ Սմեխը, այո, Վակրուկ Սմեխը կար հաղորդում ծիծաղի շուրջ։ Եվ ապրիլի 1-ին պարտադիր այդ հաղորդումը գնում էր եթեր, եւ յուրաքանչյուր հա հումորիստները գալիս են։ Նիկոլինի Գալուբոյի ագանյոկներ գսի, հա։ Յուրաքանչյուր հումորիստները գալի կարդում էին։ Այո, այո։ Այդ լիտերատուրնի հումորներ։ Այո, հիմա ստենդափները ուղղակի չեն կարդում, չեն կարդում, հա։ Այնտեղ դրա հայրերը կան, այդ հենց այդ լիտերատուրնի հումորի Զադորնով, էդի
Տեսնեք, սերունդել են, ես նաև բացահայտում անեմ, էլի իմ հումորի ասպարեզում, երբ որ առաջին նախադասությունները, կատակները երբ որ գրվել է, գնացել է այս մարդու մոտ, Արմենը եղել է իմ խմբագիրը դեռ կավենի ժամանակ 99-2000 մենք հեսա կխոսենք դրա մասին, այո, կխոսենք։ Տեղի իմացեք։ Հա, 32-ից հետո, հա, առաջ, ոչինչ չկա։ Հա, 32-ից առաջ, այո, արի մենք մի քիչ խոսենք իհարկե կավենից, հետո անցնենք 32, ես շատ լավ հիշում եմ, սիրելի հեռուստադիտողներ, կար մի հրաշալի թիմ, որը կոչում էր պրոֆեսորի без պրոֆեսիի, այսինքն պրոֆեսորներ առանց մասնագիտությամբ, եթե այդպես թարգմանենք, բայց այդտեղ բառախաղ կար եւ այդ ժամանակահատվածում ես հանդիսանում էի որպես Կավենի լիգայի որպես խմբագիր եւ բնականաբար թիմերը գալիս են, խմբագրի ֆունկցիան էր կայանում գործառույթը։ Որ անգար չափները չանցնենք։ Որ չափները անցնենք, գայ մի անգամից դուրները գալիս էր, այս կատակը հանեք, գցեք բանալիք այս։ Եվ եկար շատ մի հրաշալի թիմ տաղանդավոր աղջիկ եւ տղաներ, որտեղ մի աղջիկ էր, էլի նույն ոնց որ 32-ի ֆորմատ էր, հիշում ես մի աղջիկ։ Եկան եւ բավականին այսպես լավ ծրագիր էր, բայց էլի իհարկե բնականաբար պետքա շտկվեր, ուղարկեցին եւ տղաները եւ դարձան չեմպիոն եւ շտկեցին եւ դարձան չեմպիոն, այո, շատ ճիշտ ես ասում, բայց Կավենը դարձավ հիմք, որ հետո այդ խումբը ձևավորվեց, այսինքն ընկերություն ձեռք բերվեց եւ հետո իհարկե շարունակություն եղավ 32-ով։ 32-ի հիմքի տղերքը բոլորները անցել են Կավենի դպրոց։ Վանջան, մի հարց եմ քեզ ուզում տալ, տես, երբ որ անեկդոտները, հա, տես միջև Կարքինը, հա, միջև Հայկո Մկոն անեկդոտներ էին անում, շատ են, չէ, Աշոտը Ղազարյան եւ շատ մարդիկ անում էին։ Բայց իհարկե Կարքին հաղորդումը նոր բան չարեց, այսինքն ինքը պրակտիկապես նույն բան արեց, միջև ինչ եղել էր, բայց բում հա, այսինքն սիրվեց, մինչ օրս։ Դունը 32-ի տվյալ պարագայում, այսինքն այնպես չի, որ հումորներ չէին անում նոր, էլի նոր չէր, բայց 32-ի այդ հաջողության ինչու՞մ էր ձեր տաղաններ, թե ինչն էր, որովհետև ինքը միանգամից սիրվեց, այսինքն եւ դե հիմա է սիրվում։ Դե միանշանակ եւ տաղանդը եւ միանշանակ տաղանդը, տաղանդ կար, տղերքը տաղանդավոր էին, տղերքը նաեւ սիրում էին իրենց աշխատանքը, իրենց գործը, որը ամեն ինչ ասի եւ հոբի, սկզբից կարող է հոբի էր, երբ որ ուսանող էին, կավեն էին խաղում, բայց հետո կամանց դա դառնում է նաեւ աշխատանք։ Վերջը ապրելակերպ է դա դառնում, հումորիստը դա ապրելակերպը դա այդպես, տեսանկյունը դա հումորային։ Ով այդ ամեն ինչը զուտ ապրում ենք այդ օրվա ակտուալով, ամեն ինչը հետաքրքրում էր մեզ, ինֆորմացվում ենք, ինֆորմացված ենք։ Եվ մեր կյանքի, մեր կենցաղի ամեն ինչի մասին անպայման 32-ը պետք է անդրադարձ ունենար բոլոր սֆերաներին։ Եվ այդպես երբ որ մտնում ես տարբեր տեղեր, արդեն մեծանում է լսարանը, հետաքրքրությունը եւ իհարկե նաեւ պրոֆեսիոնալ մատուցման ձև։ Մատուցումը պետք է այդ հումորային, կոմեդիան, դինամիկան, գույնը ամեն ինչը հաշված անես մատուցես։ Հետո գիտես ինչ, ես օրինակ հիմա լսում եմ քեզ եւ հիշում եմ այն ժամանակները եւ դու շատ ճիշտ ես ասում, այսինքն ակտուալ լինելը դա շատ կարեւոր է, այսինքն տվյալ պարագայում օրվա թեմային անդրադարձալ։ Բայց այն ժամանակ դա որպես հումոր ընկալվում էր։ Եթե այսօր նմանատիպ մի բան անես, դա միանգամից վատ ընկալվում մարդկանց կողմից, չգիտես ինչու, բայց դա հումոր է, էլի, բայց ինքը շատ մարդիկ մոտ են ընդունում, որ դա վիրավորանք եւ այլ ինչ է դա փոխվել է դա։ Անկեղծ ասած, ավելի մեր ավելի խիստ էր այն ժամանակ, հիմա ավելի ազատ է։ Հիմա այդ որ անպատասխանատու հումոր անելը ավելի շատ է, մենք ավելի շատ անպատասխանատու ասեիր այդ նախադասությունը ու դուրս գայր քաղաքում ման գայր։ Հա, մի քիչ տենց շատ զգուշ էր։ Մանավանդ հեռուստատեսությունը ուներ իր ձգող վիճակները։ Երկրորդն էլ այն ժամանակ էր, որ մի քիչ կարողա ոչ թե հումոր արեցին քո մասին, այլ որ կպանքես կամ sense, չէ, վատ արտահայտություններ։ Մինչև այդ ամեն ինչը փոխեց։ Բայց դες ինքը այն ժամանակ, այսինքն տվյալ որ անում էր, մարդը որոշակի առումով հումորով էր դա անցալու։ Որոշ մարդիկ, բայց այսօր դե գուցե այն հումորը մեծ կապ ունի IQ-ի հետ, տարբեր IQ-ներ։ Ես համամիտ եմ, բայց գուցե այն ժամանակ դեռ այդքան իհարկե չկար ինտերնետ եւ այլ, այսինքն ամեն մեկը չէր հարկ համարում, որ ինքը անպայման պետք է ինչ-որ հիմար բան գրի, ներողություն արտադրություն ոչ կոռեկտ բան գրի, տվյալ մարդու վրա եւ դրանից լավ զգա, հա, որ ուշադրություն գրավի։ Գուցե դա է երևի որոշակի առումով։ Ահա, ինտերնետը շատ բան փոխեց, գիտակցություն, ձևաչափեր, մատուցման ձևեր, դա շատ փոխեց, որը որ հեռուստատեսությունը միևնույն է ինքը, ել եմ ասում, դա դպրոց է, դա պահում էր, այո, շատ էր կտրվում, շատ էր գրվում,
եթերի համար, որովհետև դա Էլ եմ ասում, շատ մեծ պատասխանատու աշխատանք էր։ Ինչ որ եկավ ինտերնետը, արդեն անպատասխանատու է։ Ամեն մեկը այսօր ինչ ուզում անում։ Ասում են, չես սիրում, մի նայի, վերջանում այդտեղ։ Դու փոխի, լավ եմ անում, էսի իմ տիրույթն է։ Ну հա, я տիրույթն է, я գրպանում կա իր անձնական հերոստալիքը։ Ինչ ժամանակ հերոստալիքը 2 հատ 3 հատ էր։ Հիմա չես կարա я գրպանից я հերոստալիքը անես, ինքը ունի я լսարանը։ Շատ լավ։ Վարժան 32-ը ինքը փաստորեն քանի մոտ 2005-ից է սկսվել ինքը ակումբային տարբերակներով գնաց, շարունակվեց, 12 վերջացավ, եթե համարենք վիտամինն էլ որպես ճյուղ, վիտամինը 14 գնաց։ Դե դրանից հետո արդեն վիտամինից հետո եղավ որոշակի առումով, հա, երբ փոքրիկ դադար եղավ, եւ հետո արդեն մեկնում Միացյալ Նահանգներ, չէ՞, թե Չէ, դեռ դադարը տրանսֆորմացվեց ուրիշ տեղ։ Մենք թատրոնը հիմնեցինք 32 թատրոնը։ 32 թատրոն։ Արդեն անցանք մի քիչ ներկայացում ժանրերի մեջ Ես հիշում եմ ես գուցե եթե սխալվում եմ, ինձ խնդրում ես ուղես, Պարուշ Սևակի վրա մի շատ հրաշալի այո, առաջին ներկայացումն է եղել։ Այո, շատ մի թատրոնի առաջին ներկայացումն է եղել, այո։ Դա մտահաղաց ես դեռ ընդհանուր ինչպես ասեմ, ստեղծագործական բեմական դիզայնի եւ մատուցման այդ տեխնոլոգիական մասի պատասխանատու այդ ամեն ինչը սա Կարեն Բաբաջանյանն է եղել եւ մի շարք դերասաններ մեր ընկերները ու առաջի ներկայացումը ծնվեց ու որից հետո արդեն սկսվեց գնաց ընդեղից մանկական ներկայացումներ են ունեցել մի անգամ անտառում, չգիտեմ, դից իմ կյանքում առաջին անգամ մանկական ներկայացում հեքիաթ ասած էի դարձել, բայց մանուկների հետ հա շատ լավներ ու այդ ներկայացումը լեփլեցուն անցնում էր ու շատ երկար ժամանակ են խաղացել։ Նույն հաջողությամբ մենք ունենք ստոպ ներկայացում, ովքեր որ չեն տեսել ստոպ ներկայացումը, սոցիալական կատակերգություն, այսպես ասեմ, անպայման նայեք, դրանից հետո երկրորդը արեցինք, որը կոչվում էր OK Էներ սկսվեց այդ ժամանակ էլեկտրիկ շարժումը, հիշում ես, մեր թատրոնն էլ Բաղրամյանի վրա էր։ Մենք պրեմիերան արեցինք, որ արդեն ներկայացումը ծնվեց, պետք է շարժվի առաջ, Ագվավ Բաղրամյանը ու վերջ։ Տիպիկ հայ թատրոնի ճակատագիր։ Ահա, եւ ինչ, եւ դրանից հետո փաստորեն արդեն կամաց Եվ դրանից հետո կամաց գնացի Ճամբրուկ, փակվում, աշխատած մենք կգնանք Ամերիկա, տեղափոխում Միացյալ Նահանգներ, ընտանիքի հետ միասին, չէ, ես ուզում եմ անպայման իհարկե նաև նշել քո հրաշալի ընտանիքը, Տիկնոջը Տիրեն Ուլիխանովան, շատ հրաշալի պարուհի, ով նույնպես շարունակում է այստեղ, մենք խոսենք իհարկե նույնպես այստեղ շարունակում է իր աշխատանքը։ Ես գիտեմ, որ Միացյալ Նահանգներ մեկնելիս դե բավականին հեշտ է ադապտացվել, որովհետև դե ընկերներ կային, օգնեցին, միանգամից ընկար հունի մեջ, Բայց այնուամենայնիվ ոնց սկսվեց այստեղ էլի քո աշխատանքը, ոնց էր պլանավորում, ոնց ստացվեց, մինչ օրս, որովհետև Եվ հետո կխոսենք արդեն ես ուզում եմ անպայման մի փոքրիկ առաջ ընկնելով ասեմ, որ մի հրաշալի նախագծի մասին ենք խոսելու, Վագը կպատմի, որը կա մտահաղացում, բայց դա քիչ ուշ։ Հա, կպատմեմ դա։ Այո։ Տեղափոխում։ Անում են դες չի, հա, շատ են գնացել եկել, միգուցե իմ կյանքում ես շատ համերգներով շատ եք եկել։ Այդ շրջապատը ընկերություն եւ այլն ամեն ինչ բոլորն էլ այստեղ են, բոլորն էլ պատրաստ, դա միանշանակ ու մինչ օրս։ Բայց երբ որ ընտանիքով տեղափոխում ես, ու արդեն պետք է ապրես, հասկանում ես, այդտեղ արդեն մի քիչ առաջ խոսում ենք փոքրից, տեղափոխվում ես շատ մեծ, երբ որ շատ մեծ ու գալիս ես զրոյական, հասկանում ես, ինչ արել ես, այն ինչ որ արդեն մի կես ժամը խոսում ենք ինչեր ենք արել, դա չկա, զրո կետ ես գալիս ես մի հատ մեծ տեղ, որ ընդհանրապես փշուր ես, ոչ մի բան այլ ազգեր, այլ մշակույթներ, խառը, դե պարզա չէ, լավ է, որ հայությունը կան, քեզ ճանաչողները կան, դա մի տեսակ քո թևն ու տիկունն է, բայց դե ինչպես ինտեգրվես, ինչ անես, դա տևեց մոտավորապես 2 տարի, ինձ մոտ, որ սև գույներ էս լուսավոր երկիրը, ասենք ասեմ, վախենում էի դրսի դու ինչ-որ բան սկսել չի, համար 1 լեզուն չգիտես, որը կույրին հավասար կարգավիճակ է, երկրորդն էլ որ չգիտես, այն որ
քեզ միշտ հրամցրել են հիպեր օրենքով երկիր լինել, որ ամեն ինչ վախենալու էր, ինչին գտնում էիր, սրա approve-ն ունես, ինչ տանդուրում ես բացես, բայց social-ը եկել է որ բացում, ինչին ձեռ էի տալի, տես ձեներ է գալու social-ը, բան, insurance-ը, մինչև այդ ամեն ինչը հասկացանք, որից հետո, դա հավատա 2 տարի անցավ, 2 տարի հետո էլ արդեն դու ես ես կենցաղի մեջ, դու ես արդեն ռիթմ հասկանում ես ու սկսում ես գործել, իսկ ամերիկան չի թողում, որ հա չգործես, ինքը տեմպա տալի քեզ։ Ու որոշեցի տենց, ես էլ երեկոյան հաղորդումներ ունեի, շատ կարճ տևեց, որովհետև ինչու այդպես։ Որից հետո դե արդեն ստենդափ ներկայացումներս ամենակարևորը Իրեն Ուրիխանովայի Իրենդան ստուդիոն։ Այո, Իրենդան ստուդիոն, հիմնադրվեց, որ Իրենի համար էլ է շատ դժվար, հավատա 2-3 երեխայից է սկսվել այդ ամենը։ Եվ արդեն եթե չեմ սխալվում, այսինքն 2 հատ է, չէ՞, մեկը նորթում է, նորթ եւ Գլենդել։ Ես միշտ զարմանում եմ, էլի, ասենք 3 երեխայի համար շատ ճշգրիտ ամեն շաբաթը 2 օր դուրը բացել գնում եմ գործի, ասում եմ, այդի մենակ կամքի ուժ պետք է ունենալ, դե Իրենն էլ հավատում էր այսօրվան, որ դա գալու էր։ Այսօր էլ այդքան շատ երեխաներ ու պրոֆեսիոնալ վիճակ ամեն ինչ։ Եւ արդեն հիմա քանի երեխա կա։ Փաստորեն եւ Գլենդելում է իսկ անցել ենք հիմա իսկ տարիքային չեմ կարող նստել Իրենի փողերը տարին ամենակարևոր նորությունը, չէ, այս վերջում Իրենի արած մեծ աշխատանքը իմ փոքրիկ Երևան ներկայացումներ, 2 ստուդիաների լավագույն ստուդիաներով եւ իա պրոֆեսիոնալ պարուհիների անսամբլ էլ ունի, այդ ամեն ինչի համաձուլվածքով իմ փոքրիկ Երևան պարային ներկայացումը բեմադրվեց, շատ քրտնաժան տանջալից աշխատանք էր, որտեղ որ ֆիլմն ու պարը Արմեն խառնել էինք իրար, երբ որ դու նայում ես ներկայացումը, ոնց որ գնում ես փողոցով շրջելով, այդ փողոցը քեզ տանում է հաջորդ պարին, պարը վերջանում է հաջորդ փողոցն ես անցնում, այդ փողոցը քեզ մի խոսքով համ տեսողական, համ լսողական եւ այլն։ Վերջինը հունիսի 1-ին խաղացին, դա երկրորդն էր, բայց հեսա արդեն աշնանը նորից կակտիվանա, այո, ովքեր որ բաց են թողել, եկեք նայեք, շատ լավ բան է ծնվել համայնքում, մանավանդ երեխաների համար եւ ովքեր որ կարոտում են մեր սրտի մայրաքաղաք Երևանը։ Այսինքն եղեք շատ ակտիվ, որովհետև աշտանը նույնպես այս կարող է։ Եվ ինչպես դիմեն, այսինքն ամենաէժան տարբերակն է գնալ Երևան, Տոմսային առումով։ Գնեք իմ փոքրիկ Երևանի Տոմսը ամենաէժան տարբերակն է, եկեք մենք ձեզ կտեղափոխենք Երևան։ Ինչպես դիմեն, այսինքն Instagram-յան edge թե միանշանակ մեր Instagram-յան edge-ն է եւ բոլորը գիտեն լավագույն տոմսերը որտեղ են վաճառում, հիմա գովազ չասեմ։ Չէ, խնդիր չկա, մենք կարող ենք ասել տիկետ մեկետում են ծախում կամ համարն է կարող ենք ասել, բայց էլ շուտ է, որտեղ էլ տոն։ Դարերով համագործակցում ենք, դարերով բոլորի լավ քաչ հայտնի տիկետ միկետ։ Շատ լավ։ Վահագ ջան, դե հիմա կցանկանամ, որպեսզի անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին, մի փոքրիկ միասին խաղ կանցկացնենք, մի քիչ կջրիկանանք։ 5 խաղերից, չդիկ 10 խաղերից, բան։ Արի։ 5 խաղերից ինչեր ես։ Ես հիշում եմ իհարկե շիտներ, շիտը։ Որ բասկետբոլ չենք ասում, չէ՞։ Այո, մենք այսպես գազի խողովակը շենքի վրայով էր եւ արանք կար գազի խողովակի եւ այդ քարի, հա, այդ շենք պատուհանը եւ այդ արանքը պետք է գնդակը գցեի, դա կոչվում էր շիտ։ Դա շիտներ։ Կար մի ժամանակ, որ բասկետբոլը Երևանում կոչվում էր շիտ։ Եւ հետո ունենք նաեւ խաղ, որը կոչվում էր գորտ, լագուշկա, լագուշկան իհարկե, լագուշ եւ նաեւ մենք խաղում ենք ստոպ։ Իսկ հիշում ես մեր մանկության կրիպտովալյուտան որն էր։ Բաները, ճտիկները։ Կրիպտովալյուտան։ Չէ, որն է։ Հիշի։ Որ դու կրում էիր, ասում ես միձու դու ունես։ Միձու դու ունես։ Այո, դա ստոպի մեջ է, դա։ Մի խոսքով սիրելի ստատորներ, այո, մենք լավ մանկություն ենք ունեցել, շատ ակտիվ խաղեր ենք ունեցել, ոչ թե ինտերնետային, համակարգչային։ Չկար, այո, չկար։ Ու լավ էր, պատկերացրեք, որ ավելի լավ էր, որովհետև գարաժները ավտոտնակները, դռները մեզ համար հանդիսանում են որպես դարպաս ֆուտբոլի դաշտի։ Մենք այտենց խաղում ենք, մեծանում ենք ու այտենց վատ չմեծացանք ինձ թվում է։ Իսկ Ամերիկան այդ Սպայդերմենի կերպարը մեր մանկությունից վերցրեց, այդ գարաժներից գարաժ թռնելը։
Սպայդերմենները արմատներով Հայաստանից ու հայ։ Այդ մենք ենք օրինել։ Շատ լավ։ Վագ ջան, սովորաբար այս տվյալ պարագայում այս ֆորմատով, հա, երբ որ երգի հատվածներ ենք լսում, սովորաբար երգիչների հետ ենք անցկացնում, բայց դու հաշվառնելով սցենարիստ ես, բազմաթիվ Ես կարող եմ երգիչ դառնամ։ Կարող եմ երգիչ Ես լույսը բացվի, ես կարող եմ երգիչ դառնամ, երբ որ լույսը բացվեց ռեժիսորը, հիմա էլ ինչ է։ Այո։ Երգի բառեր ես գրում, նաև այնպես չի որ շատ հերո է։ Առավել եւս իհարկե կարծում երաժշտության հետ ամբողջ օրը տանը կապ ունեք, որովհետեւ պարայնքում գործի ընթացքում երաժշտությունն այդպես անդադար է տանը։ Պատրաստ ենք։ Միշտ։ Եվ այսպես։ Պատրաստ ենք։ Երգում է Վագն Գրիգորյանը։ Լաուրեատ։ Լաուրեատ։ Սիրելի հեռուստադիտողներ, Վագ Գրիգորյանի հետ միասին հիմա անցնում ենք մեր հաղորդման հաջորդ էջին, կլսենք առաջին երգի հատվածը լսում ենք, ես քեզ 4 տարբերակ կասեմ, փորձենք ճիշտ ընտրենք, լավ։ Խնդրեմ, առաջին երգի հատվածը լսենք։ Տուրինց դու Տուրինց Նույնիսկ 4 տարբերակ քեզ ասում եմ Տուրինց դու քո ժպիտը Տուրինց դու քո սերը Տուրինց դու քո քարտը եւ 4 տարբերակը Տուրինց դու քո մատը Այսքան երկելու վերջում մատ ուզել, հա? Հա, դե կարող։ Ձեր տուրից քո ձեռքը գոնե տենց մի քիչ ավելի ռոմանտիկ սիրային լիներ, վրան մատերը կան։ Դե ձեռքը տվել է ժամանակ, մարդիկ գնաց ավելի կոնկրետ նեղ մասնագիտական։ Քարտը լավ տարբերակ է։ Լավ տարբերակ է, քարտը շատ ակտուալ է այսօր բոլորը իհարկե այդ օգտագործում են պրակտիկապես եւ Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում եւ ամբողջ աշխարհում տուրքո քարտը դա Իրականում դա ճշմարտությունն է, իսկ երկերի մեջ շատ ժամանակ ճշմարտությունը բացակայում է։ Դրա համար կարծում եմ տուրից քո սերը։ Ինչ ժպիտը չէ։ Տուրից քո ժպիտը։ Սերը որ դա չի ժպտա։ Տուրից կարող է չհասցնի հանգը ռիֆման բռնելով սեր ուզում։ Տուրից քո ժպիտը։ Արմեն։ Ես չգիտեմ։ Իսկ տուրից քո սերը նույնպես կարող է լինել։ Ես իհարկե Արի ժպիտ։ Սերը բան է մի քիչ։ Տրիվիալ է, հիշում ես տրիվիալ պերսյուտ կար, հիշում ես մի հատ։ Քո սերը տուրից ժպիտը թող տա, բայց ժպիտը տալիս են։ Սերն են տալիս։ Չնայած գրել բառերը։ Չէ, դե տուրից քո սերը եւ տուրից քո ժպիտ եմ ուզում։ Տուրից քո սերը, հա։ Դե լավ, առաջ տարբերակը ճիշտ է, սխալ ոչինչ լելու։ Ապա ժպիտ, ես ընտրում եմ ժպիտ։ Տուրից դու քո ժպիտը, այս տարբերակը Վագն ընտրեց, հիմա լսենք ճիշտ տարբերակը, հա, լսենք, հա, չէ։ Չէ, հիմա լսենք։ Խնդրեմ։ Տուրից դու քո սերը։ Դե սերը ճիշտ էր հարմոնիկ առումով էլ, հասկանում ես, Արմեն։ Դու շեղեց Արմենը։ Այսինքն մեր սցենարներն էր կտրվում, գյուզալական կատակները դուրս էր մնում, մենք մի կերպ գրում էինք, խնդրեմ։ Բայց ամեն դեպս դարձան չեմպիոն, էլի, եկեք դեսպես խոսենք, Այդ դարձանք չեմպիոն։ 1-0 առայժմ պարտվում ենք, Վագի հետ միասին խնդրեմ երկրորդ երգի հատվածը։ Կարծես արևես ջերմացնող անսպար փայլուն։ Այ, այս ամենը։ Քո ձեռքերում ծնունդ կառնեմ թոշնած վարդերը Քո ձեռքերում հավերժ կապրի անգամ թիթերը Թույլ տուր տեսնեմ Վերջ։ Կարա սրանով վերջանալ։ Այս նարին է երկու։ Նարին է երևի։ Թույլ տուր տեսնեմ, հիմա թույլ տուր տեսնեմ քո խենթ հայացքը։ Թույլ տուր տեսնեմ հոգուտ քարտեզը։ Թույլ տուր տեսնեմ մեջքիդ խալերը եւ թույլ տուր տեսնեմ թևիդ մազերը։ Չէ, նրանք տենց կոսմետոլոգիչեսկի վիճակը ծոյեֆեմ գրածել ենք, օքեյ։ Չէ, բայց կարելի է որ օրինակ մտնեն ինչ որ կոսմետա, դե բնականաբար այստեղ ամեն քայլա փոխին, հա, կոսմետոլոգիական այսպես
Խանութները, բադիշապերը, մարդու բադիշապերը։ Եվ այդ կարող հնչի այս Թող լինի, այո։ Քո խենթ հայացքը, թոքուտ քարտեզը, դե թողենք մեջքդ, թևը Թույլ տեսնեմ քո խենթ հայացքը եւ հոգուտ քարտեզը։ Հոգուտ քարտեզը, ախր շատ տենց աբսուրդ։ Հա, էլի հոգուտ քարտեզը ո՞րն է։ Եթե անգամ լինի այդ երկի մեջ եւ ես պարտվեմ, հանճար եղա պարզապես, ես կսկսեմ ինքնակրթվել ու հասնել իրականում։ Ես իդեպ Նարին մեր անցած նախորդ հաղորդման հյուրներ, ես շատ եմ սիրում Նարի երգերը, լինեմ անկեղծ, թույլ տեսնեմ քո հոգու քարտեզ եւ քո խենթ հայացքդ։ Թույլ տեսնեմ քո խենթ հայացքը։ Հոգու քարտեզ, իբր տենց հոգիդ տեսնեմ էլի, հոգու քարտեզ։ Որտեղ թույլ տեսնեմ քո խենթ հայացքդ ինչը տեսնես այդ խենթ հայացքը։ Եկեք բանը ֆեյսը խոսած, ասես բաց էլի կամերա։ Այլ հոգու քարտեզը բաց, պրիմիտիվ է այդ սերը։ Հոգու քարտեզ։ Հոգու քարտեզը բաց, որ մեջը Սամանազատ navigation ունի էլի հոգին պատկորեն։ Մտնել հոգու քարտեզը, լաբիրինտ չկորեմ։ Արի տենց պոետիկ մի քիչ տենց վերաբերվենք, փրկենք սիտուացիան։ Հոգու քարտեզ։ Թույլ տուր տեսնեմ հոգուտ քարտեզը, այս տարբերակը Վագն ընտրեց, լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք վերջին երրորդ եզրափակիչ տարբերակին։ Անկամ թիթերը Թույլ տուր տեսնեմ հոգուտ քարտեզը Ընկեր դառնամ արցունքների որ չդիպչի Թող լսենք։ Նարի ջան, հա։ Շնորհակալություն Նարին։ Այո։ Մի քիչ թույլ եմ աշխարհագրությունից։ Այո։ Մեր ժամանակ էլ չէին անցնում աշխարհագրության ժամանակ քարտեզ, առավելևս հոգի։ Հոգուտ քարտեզը։ Այո, մենք ունենք մի հատ ատլը բան SSSR եւ սովետական, սոցիալիստական 1-1։ Այմա երրորդը վերջի եզրափակիչն է, մենք տեսնենք կհաղթենք թե ոչ։ Անցնում ենք հաջորդ փուլ։ Երրորդ վերջնական վերջին փուլը խնդրեմ։ Զուրնա։ Ընդհատվեց։ Արի Յարջան արի, երթանք մեր երկիր։ Արի Յարջան արի, երթանք մեր քաղաք։ Արի Յարջան արի, երթանք մեր լոսը։ Եվ չորրորդը արի Յարջան արի, երթանք լկստվենք։ Ես առաջարկում եմ ընտրենք լկստվենք։ Բայց մի քիչ էս բաներ չէ, ժող ֆոլկի։ Հա, ինքը ժողի, արի Յարջան ընդ գտնենք քո խալը բան։ Խալը մալը բան, դեզը պիտի ասեր, գնանք չգիտեմ, հանդը պիտի ասեր։ Դու ուրիշ բաներ ես առաջարկում, լրիվ այդ աղջիկան ուրիշ տեղ է, տան աղջիկա, դու տանենք քաղաք, ինչ տարբեր։ Մեր երկիր, մեր քաղաք, մեր լոսը եւ լկստվենք։ Ամենաառաջիկ տանենք մեր երկիրը, կարող երգիր երևի տենց ոտ թե ժողի մեջ նայենք այտենց ուտել գալ։ Մեր քաղաք չի կարա տանել, չեմ ասում։ Տանեմ մեր քաղաքը, տանեմ մեր լոսը։ Մեր լոսը տանեմ։ Հա, հիմա տենց կա լոսա, իմ յարը լոսա, չէ՞ տենց երկեր կա։ Հա, չգիտեմ։ Իմ յարն է լոս։ Լոսա, լոս։ Ая лос, просто лос. Добрый вечер, Тарик Додежда. Добрый вечер. Արի տանեմ մեր քաղաքը, արի տանեմ մեր երկիր։ Մեր երկիր, արի Յարջան, արի երթանք մեր երկիր, մեր քաղաք, մեր լոսը, լկստվենք։ Լկստվենքը դրեցինք մի կողմ։ Լկստվենք։ Չէ, բայց հայկական կատակ երկերի մեջ այս բաներ կան։ Արի Յարջան, արի երթանք լկստվենք։ Բացի դոշիտ խալը պաչեն բան, տես ո՞ր լկստվենք։ Ով համաձայն է 4-րդ տարբերակին կարող եք գրել մեր Facebook-յան էջին։ Մենք պատրաստ ենք 4-րդ տարբերակը։ Արի ես անաղարտ պահեմ, ես չեմ կարող տենց երթանք մեր երկիրն է, թանք էլի։ Մեր երկիրը երթանք։ Թող ես պարտվեմ, այո։ Չենք ուզում երթանք մեր քաղաք կամ մեր լոս։ Երթանք մեր քաղաքը լավ չի բռնում ռիֆմայի մեջ։ Բա մեր լոսը։ Մեր լոսը կարա բռնի, եթե տենց շուլուխ երգ է, այո, կատակ շուլուխային ոճի մեջ գնանք մեր լոսը։ Okay։
Չէ, ես չեմ ասում, կարող է մեր երկիրը լինի, ես այդպես չի որ։ Երթանք մեր երկիրը։ Այսպես քեզ փորձում եմ շեղել։ Էս ոնց չէ ուզենա, բայց լոսը լիներ։ Կարող է լոսը լինի, կարող է երկիրը լինի։ Արի թող երկիրը մնա, ցանկալի էր երկիրը լիներ, այսին երկում եմ իմ աղջիկ, երթանք մեր երկիր, կարող է ինքը լոսում ապրում, լոսում միայն որ մի աղջիկա տեսնում, ասենք չգիտեմ Ամերիկան, այդպես պատոհանից ավտոյի, աղջի արի տանենք երթանք մեր երկիր։ Հիմա կագրա շատ ակտուալ է։ Արի լավով երկուսով երթանք մեր երկիր, քան թե ուրիշներն են ուղարկելու։ Մի խոսքով Էնել հակառակ տարբերակն ընդեղից է, հա, յանի լոսի հայը գնացել է այնտեղ, Երևան, այնտեղ կարա լինի։ աղջիով էր դիմում։ Չէ, Յարջան։ Արի Յարջան։ Արի Յարջան, արի, երթանք մեր լոս։ Երթանք մեր լոսը։ Ով է երգում, որ ասես ով է երգում, բարձ կլինի։ Չէ, մենք ես քեզ ասեմ, մենք ընդհանրապես չենք ուշադրություն դարձնում ով է երգում, որովհետեւ մեր երգերը մենք ընդհանրապես բառերի հետ կապ ունենք։ Երթանք մեր երկիր։ Երթանք մեր երկիր էլի, խնդրում եմ, թողլոց չլինի։ Այդպես ուզում։ Որտեւ սազում էր այդ երկին։ Արի Յարջան, արի երթանք մեր երկիր, ավելի մաքուր ու հայեցի է։ Ավելի ճիշտ է, շարոց արմեն, բայց իմ կյանք չի ուշում։ Հա, բայց տես ինքը կարա իհարկե երկիր, ուղղակի երկիրը ճիշտ է, բայց կարա լինի ինչ-որ շուլուխ, կատակ երկին, եթե այո, եթե վերաբերում կատակ երկ, լոս, այսինքն վերաբերում ենք որպես կատակ։ Եթե կատակ երկ են վերաբերում։ Կատակ երկա վերաբերվում, վագը մեր լոսը այս տարբերակն ընտրում, ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա կլսենք, փորձում ենք որ երկիր ասել, բայց չասեց։ Խնդրեմ։ Կալը, արի կալը երկինը։ Գովում եմ այդ սիպանա չգիտեմ սարն ու խաղը, մեր երկիրը, էդի թող արեթանք մեր լոսը։ Այո, ստացվեց այդպես Վարդան, բայց դու հաղթեցիր։ Գրողին աղթի, չէ Okay, լավ մարդու երևակայություն հարց չի։ Գովենք այն ամեն ինչը, բայց այդ հաղթեց Վահագն, շնորհավորում եմ։ Հաղթեց երկիչը։ Այո, շատ լավ։ Վարդան, հիմա մինչ անցնել է մեր հաղորդման վերջնամասին եւ խոսեմ անակնկալի մասին, արի մի քիչ խոսենք ինչ է սպասվում։ Արի մենք քիչ այս գիշեր եւ վաղը ցերեկ։ Այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասում առանց տեղումների եղանակ։ Բայց առանց տեղումների եղանակ շատ ակտուալ է այստեղ, որովհետեւ չնայած այս վերջերս շատ է տեղում սկսում ինչ անում է տեղում անում։ Արի պատմենք ինչ նոր հետաքրքիր նախագծեր կան, ինչ նորություններ կա, սպասվում են, դե արդեն խոսեցինք փաստորեն Աշնանը Իրենի հետ կապված այդ երաշտական այդ ներկայացումները անպայման կդիմեն։ Դա պարզապես ոչ միայն մեծերի համար, այլ փոքրերի, դա միայն ոչ միայն փոքրերի համար, այլ մեծերի։ Այսպես կոնկրետ չեն կարող ասել ում համար է, մեզ համար է, ովքեր սիրում են մեր երկիրը, մեր մայրաքաղաքի Երևանը եւ այլն։ Ինչ վերաբերում է Աշունը ճտերն էին, չէ՞ հաշվում։ Աշնանը ճտերն են, այո, ճտերին են հաշվում։ Ճտերը, այո։ Մեկը կա էշմի սատկի գարուն կգա, մեկ էլ Աշնանը ճտեր են հաշվում, այսինքն այդ երկու կենթանիները միշտ այդ տարվա եղանակներին տուժված են։ Էշերը գարնանը, ճտերը հույս է տալի գարունը կգա։ Որովհետեւ խոտ տվեք ուտեմ, elə որ հույս մի տվեք։ Էշմի սատկի գարուն կան շատ մեծ ես եթե հիշում ես նկատած կլինես ես քաստինգ էի հայտարարել իմիջիալ այդ քաստինգը մինչև հիմա էլ ուժի մեջ եմ պահում ովքեր տաղանդավորում առավել եւս ստենդափ ժանրի մեջ մի քիչ բարդ ժանր է բայց եթե կա այդ ամեն ինչի ցանկությունը ապա Այսինքն մի խոսքով ավելի ուզում ես կենտրոնանաս այդ այո աշնանը կլինի այո աշնանը լինելու է այդ հավաքատեղին վերջի վերջում մենք ունենանք հումորայի այդ մեր չափաբաժնի վայրը որտեղից հայերով հավաքվենք եւ մենք մեր մասին մեր հումորը կանենք դրա դռները բաց են յուրաքանչյուր ստեղծագործող մարդ, ով ունի հումորի զգացում եւ գրելու ունակություն, ամենաբարդ բանն եմ ասում, շատ խիստ է այդ ամեն ինչը դրված, կլինի
Սենց ասեմ, ճակերտավոր ասեմ ակումբային տարբերակի առաջի քայլում հիմքը կդրվի։ Կան դրա հետ զուգահեռ նաև այլ նախագծեր, որոնք չբացեմ փակագծերը, բայց զարգացումներ կան, աշնանը բոլորի մասին կիմանանք։ Լավ է լինելու, ուսամ որ Աստված ամեն ինչ խաղաղվի, մի քիչ ամեն ինչ կապ ունի էլի հոգեվիճակներիս հետ, թե մեր երկրում, թե այստեղ, որպեսզի կարողանանք հանգիստ ստեղծագործել էլի Արմեն ջան։ Շատ լավ։ Այո, Վագ ջան, ամեն ինչի մաս իմիջիալի դու հրավիրված ես։ Շնորհակալ եմ։ Որպես ռեզիդենտ, որպես վետերան այս ամեն ինչի։ Մեծ սիրով, դե կարծում եմ որպես մտածող մարդ նաև, որ դու շնորհակալություն, դե համենայն դեպս իհարկե սիրով կսպասենք, բոլորը կսպասեն, որովհետև դրա կարիքը կա։ Կարիքը կա լավ հումորի եւ առհասարակ այս շատ ճիշտ ես ասում, մարդկանց ովքեր կարողանում են որոշակի առումով այդ ասպարեզում կան, համախմբվել մի շուրջ եւ ստեղծագործել։ Հա, ձեր մասնագիտությունը կապ չունի, միգուցե դուք ատոմնաբուժ եք, միգուցե զգացումը հումորի հետ։ Իհարկե, շատ լավ։ Վագ ջան, եւ մինչ ավարտենք, ընդամենը մի քանի վայրկյան թույլ տուր ես եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ մեր գործընկերներին, Armenian Evening նախագծի ովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, եթե դուք ձեր շրջապատում ունեք մարդիկ կամ հենց դուք ունեք վնասակար սովորություններ, ունեք կախվածություն եւ ցանկանում եք ձերբազատվել, 911 Detox Center-ը կօգնի ձեզ այդ հարցում, այնպես որ դիմեք եւ մասնագետները բարի բուն իմաստով կվերադարձնեն լիարժեք կյանքի։ Հեռախոսահամարն է 409 9000 911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որտեղ կարող եք հիասքանչ շատ լավ ժամանակ անցկացնել, այստեղ կան լողավազաններ տաք հանքային ջրով, պարզապես հրաշալի բնություն, մի խոսքով ամրագրեք իհարկե զանգահարեք ամրագրեք ձեր տեղը եւ անպայման համարները եւ գնացեք լիարժեք ժամանակ անցկացրեք։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Եվ հիմա Վագ ջան, այ մի փոքրիկ անակնկալ։ Իմիջիալից ասեմ, ես միայն քեզ չմենակ չեմ հրավիրում իմ նախագիծ։ Գործընկերներով բան կարող եք հանգիստ գալ։ Շնորհակալություն։ Մեծ սիրով։ Օգտվելով արդ։ Գործընկերներ ջան, եկեք, վայ։ Մեծ սիրով։ Վագ ջան, սովորաբար միշտ հաղորդման ավարտին մեր 3 խնձոր չի գնում։ 3-ը տնկնում է, մեկը տնա, մեկը նա, մեկը նա, բայց մեր մոտ չի ընկնում խնձոր։ Մենք միշտ խնդրում ենք մեր հյուրերին մի փոքրիկ, եթե երկիշն մի երկ կատարել։ Հիմա դերասաններին մի փոքրիկ համար, հա, ցույց տալ։ Հիմա քո դեպքում մի քիչ ֆորմատը փոխել ենք, մենք ենք քեզ անակնկալ որոշեցինք մատուցել մի փոքրիկ, հաշվառել մենք խոսեցինք կավենի մասին, որ մենք այնտեղ ենք ծանոթացել, ընկերներ դարձել, եւ հաշվառել, որ ես հին մարդ եմ եւ սիրում եմ այդ հին բանը եւ առհասարակ այն ինչ որ ժամանակին է եղել, հիմա մենք միասին մի փոքրիկ բան ենք դիտելու։ Որտեղ որ դու դեռ ամբողջությամբ ձևավորված չէիր։ Ես լինեմ անկեղծ, ես հիմա չեմ հիշում ոնց այդ տեսանյութը եղել է իմ մոտ։ Այսինքն գիտեմ ոնց է հայտնվել, որովհետև երբ որ խմբագիրն է այս երիտասարդների եւ ովքեր իմ օրոք դարձան չեմպիոն, օրոքը լավն է։ Մենք Արմենի օրոք ենք, նորմալ ապրել, հասել մի բանի։ Այո։ Ես արի մի փոքրիկ հիմա տեսանյութ դիտենք այս հրաշալի երիտասարդներին իհարկե բոլորդ շատ լավ ճանաչում եք, կճանաչեք եւ եկեք եւս մի քանի րոպե պարզապես ժպտանք եւ վերհիշենք լավ ժամանակները, խնդրեմ։ Привет, с вами Аврора. И Оскар Кучеров. Это профновости. Мы хотим сообщить, что сейчас в Ереване проходит полуфинальная игра КВН, в которой участвует Команда «Профессоры без профессии». И мы поддерживаем эту команду. Էսի կավենի դամաշկ եմ, բան վիդեո կոնկուրսն է։ Տիկոն։ This is այս պոլուֆինալ էր, ֆինալ, ես ինչին ենք եղել չեմ հիշում։
Շատ։ Չգիտեմ։ Ինչի էլի։ Ռիլներ էլի են ժամը, ինչ ռիլս ենք արել ես, ինչ ենք արել, այս ողորմած պապսա, այնքան մարդ ենք նկար, ես մեր գյուղն է, ես շատ խնդալ է այս, բենդով ճոբանը խնդալ է, բանատ, ինչով ես զբաղվում ոստիկանությունների ժամանակ, նայ, այսի բարախաղը, պտի յուրաքանչյուր կաղվենշիկ դա անի, զվերևն է, էլի։ Հիշում ես այն ժամանակ, որ դենց արտահայտություն կարեց, մազերը տուր դեղեր չիքսեն, այս է լոտոներն էր, լոտոների ազդեցություններ, սեր։ Միջալոց տեղ ռեժիսոր եմ խաղում։ Նայ, վերջում ռեժիսոր եմ։ Այդ որը հիվանդանոց, այդ տեղ ռեժիսոր եմ խաղում։ Այդ է ռեժիսոր եմ։ Դե իհարկե երեխան ծնվեց, հա և մեյջիքը, ոյ ամեն, Այ այսպես։ Ավրորան ու Կուչերանը ժամանակ աստղեն Էլդուսուս։ Այո, և գովաբանում են ձեզ, այ եկան քիշողությունների գիրկը։ Այսի զրոներ էր, այսի սովված ծառավ տարիների արդյունքներ։ Եվ այո, բայց տաղանդավոր երիտասարդներ, ովքեր էնտուզիազմ, այսպես ստեղծում էին, ստեղծագործում էին և աշխատում են։ Տեսախցիկ ճարելու համար, կամերա ճարելու համար, գիտես ինչքան մի կերպ էինք ճարում, լույս, կամերա, բայց այս ամենը նկարվե, պատկերացրեք, այդ ժամանակ նկարվե, մոնտաժ արվե, պատրաստվե, ցուցադրվել է, հետո իհարկե եւ այսպես շարունակեցին ստեղծագործել։ Վահագ ջան, շնորհակալ եմ քեզ անչափ այսօրվա մեր երեկոյի համար։ Կարծում եմ շատ լավ հաղորդում ստացվեց, խոսեցինք, իհարկե հիշեցինք այդ ամենը, քեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում, իհարկե եւ կարծում եմ դեռ առիթներ շատ կունենանք հանդիպելու։ Շնորհակալություն երեկոյի համար, շնորհակալություն ովքեր որ արդեն 1 ժամ շարունակ հետևեցին մեր հիշողություններին, ովքեր էլ որ մեզ հետ վերապրեցին այդ ամեն ինչը, ուրեմն одноклассники, դասարանն է։ Շնորհակալություն քեզ Արմեն ջան, շնորհակալություն բոլոր այդ օրերի համար, այն առաջի քայլերը, որից միևնույն է կավենի դպրոց անցած տղերքն եք երմից սկսած մենք այդ ամեն ինչ տիվներով ու ուրախ եմ որ իմ կյանքի այդ ճանապարհի սկզբներին հենց հանդիպել եմ ձեր թմին Կարենին Քոչարյան մեծ բարևներ բարոն հաղորդավարին որտեղ որ կրթվել ենք ու եկել հասել ենք այսօր այստեղ շնորհակալություն շնորհակալություն Վահագ ջան շնորհակալություն շնորհ հանդիպում այո Սիրելի հեռուստադիտողներ, հանդիպելու ենք անպայման արդեն հաջորդ 5 շաբթի ժամը 22:30, մի քիչ զինվենք համբերության եւ անպայման կրկին կհանդիպենք։ Ցտեսություն։ Նախագծի հովանավոր 911 Detox Center
Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան, ձեր անմոռանալի հանգիստը Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ, բացօթյա եւ փակ լողավազաններ, ջեկուզի, հանքային տաք բուժիչ ջուր, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան եւ խոհանոց։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։